Զովք սուպերմարկետների ցանցը շարունակում է ընդլայնվել, էլ ավելի մոտենալով հաճախորդներին։ Երևանի կենտրոնում Նարդոսի 21 հասցեում հանդիսավորությամբ բացվեց նոր մասնաճյուղը։ Կարմիր ժապավենը կտրված է, իսկ դա նշանակում է, որ որակյալ սպասարկումը, թարմ ապրանքներն ու մատչելի գները այսուհետև հասանելի են նաև մայրաքաղաքի այս հատվածում։ Մոտակայքում մենք ունենք մասնաճյուղ, բայց հաճախորդների պահանջով մենք բացեցինք այս մասնաճյուղը։ Մենք միշտ մեր հաճախորդների համար պատրաստ ենք մեր կարգախոսին համաձայն միշտ թարմ և մատչելի սպասարկել։ Նոր մասնաճյուղի բացումը սպասված էր հատկապես հարևանությամբ ապրող հաճախորդների համար առաջին իսկ րոպեից։ Նրանց գրավում է ոչ միայն տեսականու բազմազանությունը, այլև բարձրակարգ սպասարկումը։ Զովքից առևտուր հաճախ եք անում։ Մշտական։ Ուրիշ զովքերում եղել եմ միշտ, դուրս եկել է։ Ինչու ա ձեզ դուր գալիս։ Դե շատ լավ սպասարկում է, ապրանքը, ամեն ինչը, բոլորը լիքը։ Մատչելի է, սիրուն է, մարդիկ լավ են աշխատում։ Շատ լավ խանութ է, հավանում եմ։ Կարգին ասորտիմենտ ունեն։ Ակցիաներ իրանց մոտ շատ է առնում և մոտիկ է ինձ։ Գոհ ենք և շատ ուրախ ենք, որ մեր տան կողքը բացվեց։ Որ ասեցին Զովք ա, շատ ուրախացանք։ Տարածքում կա գումի մոտ, տեղից եք շատ օգտվում, իսկ հիմա որ բացվել է, ստեղ ավելի մոտիկ ա մեր տնից։ Ցածր գներ ա, էլի, համեմատած մյուսներին։ Տեսականին շատ է, ընտրության հնարավորությունը մեծ։ Ապրանքներ կան, որ իրոք Զովքում կա, ուրիշ տեղ չկա։ Բացման առիթով կազմակերպվել էր տոնական միջոցառում և հյուրասիրություն։ Միշտ թարմ և մատչելի կարգախոսը դարձել է Զովքի այցեքարտը։ Նոր մասնաճյուղում ներկայացված է սուպերմարկետի ցանցին բնորոշ լայն տեսականի, որակյալ սննդամթերք, թարմ արտադրանք և առօրյայի համար անհրաժեշտ ապրանքներ։ Հաճախորդները հնարավորություն ունեցան օգտվելու բացման կապակցությամբ նախատեսված հատուկ գնիջեցումներից։ Մեր նպատակն է հաճախորդներին առաջարկել միայն որակյալ, թարմ և մատչելի ապրանքատեսակներ և այդ պատճառով մենք անում ենք ամեն բան, որ հաճախորդներին ամեն ինչ լինի հարմարավետ, քանի որ այդտեղից է սկսվում հաճախորդների վստահությունը մեր սուպերմարկետի նկատմամբ։ Երբ որ հաճախորդը ներս է մտնում, երբ այդ ջերմ մթնոլորտը ներսում տիրում է, այդտեղից ամեն ինչ սկսվում է։ Հետո արդեն ունենում ենք հավատարիմ հաճախորդներ, ովքեր արդեն քայլ առ քայլ տեղեկացնելով մեկը մյուսին արդեն ներգրավում են մեր ցանցում։ Զովքի նոր մասնաճյուղը ոչ միայն հարմարավետ և մատչելի գնումների նոր վայր է, այլև տասնյակ նոր աշխատատեղեր։ Մինչև աշխատանքի անցնելը բոլորը վերապատրաստվել են ցանցի բարձր չափանիշներին համապատասխան սպասարկում ապահովելու համար։ Ընկերության համար կան, այո, չափորոշիչներ։ Առաջին կարևոր պայմանը մարդկային հարաբերություններն են, որպեսզի աշխատակիցը պիտի հաղորդակցվի հաճախորդների հետ, և սա շատ կարևոր սկզբունք է։ Երկրորդ տեղում արդեն պրոֆեսիոնալիզմը։ Ու ամենևին էլ պատահական չէ, որ հաճախորդները գնումներ կատարելիս նախապատվությունը Զովքին տալիս են նաև աշխատողների բարեհամբույր սպասարկման համար։ Նրանց մի մասին գիտեն անուն առ անուն։ Անվանական եմ ճանաչում։ Սաթեն է, Քաջազնունի Զովքից է, ինքը էս Զովքից է։ Ես միշտ Զովքերից եմ առնում։ Զովք սուպերմարկետների ցանցը շարունակելու է զարգացնել իր գործունեությունն ու ընդլայնել խանութների աշխարհագրությունը՝ հաճախորդներին առաջարկելով բարձրորակ ապրանքներ, վստահելի ծառայություն ու շահավետ առաջարկներ։ Իսկ Նարդոսի 21 հասցեում գործող մասնաճյուղն աշխատելու է շուրջօրյա, ապահովելով հարմարավետ գնումներ օրվա ցանկացած ժամի։